Բարի երեկո եւ բարի գալուստ Երկիրն այսօրի հյուրասրահ։ Եվ այսպես տաղավարում իմ սպայնի զրուցակիցն է քաղաքագետ Արմեն Մինասյանը։ Բարի երեկո եւ շնորհակալություն մեր հրավերն ընդունելու։ Բարի ձեզ, ես էլ եմ շնորհակալ։ Վերջին օրերին, հատկապես հետոնական այս օրերի ընթացքում ամենաքննարկված եւ շահարկված անունը Դիանա Հարությունյանն է, բայց որքանով հասկացանք, Դիանան այնքան էլ Դիանա չէր, այսպես ասենք, fake edge-երը եւ fake օկտատիրոջ թեման։ Ով էր ի վերջո Դիանա Հարությունյանը եւ որքան ժամանակ էր վերջինը իր fake edge-ով ծավալում իր գործունեությունը։ Անկեղծ ասած, ես չէի կարևորի, թե ով է Դիանա Հարությունյանը որպես օգտագործող սոցիալական ցանցերում, և չէի կարևորի, թե որքան ժամանակ է ակտիվ։ Կարևորի, թե կոնկրետ այս պահին, հենց այս պահին, ինչով է նա զբաղված, ավելի ճիշտ ինչով է զբաղված օգտատիրոջ հետևում կանգնած անձնավորությունը, ինչ մոտիվներով է շարժվում, ինչ շահեր է սպասարկում։ Սա է, որ պետք է մեզ հետաքրքրի, իսկ թե նա որքան ժամանակ է ակտիվ և ինչով է զբաղված և կոնկրետ ով է, դա պետք է որ չհետաքրքրի մեզ։ Հարցը պատահական չէ, որովհետև վերջինի գրառումների հետ կապված, դեռևս 2016 թվականի ապրիլյան գործողությունների ընթացքում նաև համապատասխան, ինչպես սովորաբար օգտատերերն ասում, սքրինշոտեր հայտնվեցին համացանցում։ Կուզենայի հասկանալ, ի վերջո fake edge-երի կառավարումը մեր երկրում եւ տեղեկատվական այս հարցակումները, ինչպես ներքաղաքական, այնպես էլ արտաքին, որքանով ենք այսօր մենք պատրաստ այդ պատերազմին եւ արդյոք այդ պատերազմում մենք կարողանում ենք հաղթանակներ գրանցել թե ոչ։ Իրականության մեջ դա չի անվանի պատերազմ, որպես այդպիսին։ Շակերտավոր իհարկե։ Իսկապես կա տեղեկատվական տարածքում դիմակայություն, եւ դա չի սահմանափակվում Հայաստանի Հանրապետության տարածքով եւ շահերով։ Աշխարհում տրենդ է, եւ աշխարհի ամենատարբեր երկրներում փորձում են լուծումներ գտնել, թե ինչպես պայքարել այս երևույթի դեմ։ Խնդիրն այն է, որ շատ հաճախ ամենատարբեր երկրների օրենսդրական կարգավորումները եւ նաեւ սոցիալական մշակութային տրադիցիաները բերել են հանգեցրել են նրան, որ շատ դեպքերում մարդիկ թաքնվելով կեղծանունների հետևում փորձում են որոշակի գործնեություն իրականացնել, ինչպես նաև որոշակի շահեր սպասարկել։ Սա նորմալ է, հատկապես մեր կարգի երկրներում, որտեղ կա սուր ներքաղաքական մրցակցություն եւ նաեւ արտաքին քաղաքական դիմակայություն, ընդհանուր միջև ռազմական բախման հնարավորություն, այս գործիքները չօգտագործվել չեն կարող պարզապես։ Այլ հարց, որ պետությունները, հասարակությունը պետք է պատրաստ լինեն այսպիսի դիմակայության։ Իսկ պատրաստ լինելու համար մի քանի բան է պետք։ Ինչեր են պետք։ Նախ պետք է իսկապես տեղեկատվական հիգիենա ունենալ։ Սպառողները, հա, տեղեկատվություն սպառողները, ինտերնետից օգտվողները, ի վերջո որոշակի իրազեկման ծրագրերի արդյունքում, ուսուցման կրթական ծրագրերի արդյունքում պետք է սովորեն սպառել անհրաժեշտ տեղեկատվությունը եւ զանազանել աղբյուրները։ Հակառակ դեպքում սոցիալական ցանցերը որևէ այլ բան չեն տվել մարդկությանը, բացի այն, որ բակի, հա, այդ տաղավարը, դեսետկա կոչվածը դարձել են հանրամատչելի։ Այսինքն դա մարդկանց խոանոցն է, մարդկանց բակային խոսակցություններն են, որոնք դարձել են հանրամատչելի, եւ բնականաբար այս հասկայական զանգվածային տեղեկատվական հոսքերի մեջ լինելու են կեղծ տեղեկություններ, մտածածին տեղեկություններ, որոնց մի մասը կլինեն պարզապես մի ամտության հետևանք, իսկ մի մասն էլ չարամտության։ Ով կամ ովքեր պետք է ապահովեն տեղեկատվության ոլորտում այդ աղբի մաքրում, այսպես ասենք։ Այսպես ասենք, աղբը ուղեկցել է մարդկությանը, և ես զգուշ կլինեի ոչ բոլոր դեպքերում այդ կեղծ տեղեկությունները անվանելու բան աղբ։ Շատ հաճախ օբյեկտիվորեն գոյություն ունեցող տեղեկությունները շատ ավելի աղբ են։ Բավականին մեծ աղմուկ բարձրացրեց և սպասարկեց ադրբեջանական շահը։ Այստեղ ես ավելի շատ ակցենտը կանեի ոչ թե Դիանա Հարությունյանի գրառման վրա, այլ ակցենտը կանեի պետության արձագանքի վրա։ Իրականում կեղծ տեղեկությունները լեգիտիմանում են, երբ որ պաշտոնական մարմինները կամ պաշտոնական աղբյուրներն անդրադառնում են դրանց։ Քանի դեռ նման անդրադարձ չկա, այդ կեղծ տեղեկությունները որևէ մեկին չեն հետաքրքրում, բացի գրառումը կատարողի շատ նեղ շրջապատից, այսպես ասենք, ընկերների սոցիալական ցանցում, ընկերների շրջապատից։ Բայց վերջին այդ գրառումից հետո ադրբեջանական լրատվամիջոցները փորձեցին օգտագործել այն։ Ադրբեջանական լրատվամիջոցների պարագայում վարկագիծը բավականին կանխատեսելի առաջին անգամը չէ, առնվազն վերջին 10 տարում ադրբեջանցիները հենց դրանով էլ զբաղված են, ավելին մեծ մասամբ հենց իրենք էլ գեներացնում են նման տեքստերը։ Իրենք հայերենով գրում են, իրենք թարգմանում են, տարածում են հույս ունենալով, որ որևէ երկրում դա կոժանդակի ադրբեջանական շահերի սպասարկման կամ հայկական շահերի
իրացման չեզոքացմանը, հա, տվել դեպքում մենք գործ ունենք իրավիճակի հետ, որ փորձ էր արվում Հայաստանը դարձնել այսպես գործոն ամերիկա-իրանյան հակամարտության մեջ, բայց քանի որ 10 տարվա ընթացքում բոլորի համար հասկանալի է սպարքագիծը, մենք չտեսանք ոչ ադրբեջանական պաշտոնական շրջանակներից արձագանք, որտեղ դա կլներ ծիծաղելի քարոշչական դաշտում, տեսանք հստակ գործողություն, բայց պաշտոնական շրջանակների արձագանք որպես այդպեսին չի եղել։ Չի եղել նաև իրանական կողմի պաշտոնական արձագանքը, այսինքն այդ խայծը, որ կցվել էր Իրանի համար, բայց Իրանը հասկանալով ինչ այդ գործ ունի, եւ նախկինում եւ հիմա որևէ արձագանք չէր տվել, միակ արձագանքով ցավոք սրտի եղավ Հայաստանի Հանրապետությունը պաշտոնական մակարդակով, եւ անկեղծ լինենք, Զիաննա Հարությունյանի գրառման, ադրբեջանական եւ իրանական մեդիա տարածքում դրա տարածման մասին շատերը չգիտեին, քանի դեռ չգրեց Հայաստանի Հանրապետության վարչապետը։ Այսօր եւ առ հասարակ հայաստանյան իրականության մեջ մենք շատ լավ գիտենք, որ կա ՊՈԱԿ, որը նաեւ զբաղվում է ֆեյք էջերի կառավարմամբ եւ գեներացմամբ։ Ես չէի պնդի, առհասարակ ես աշխատել եմ ՊՈԱԿ-ում երկար ժամանակ եւ նաեւ ղեկավարել եմ, եւ էթիկայի շրջանակներում չեմ համարում գնահատական տալ ՊՈԱԿ-ի գործունեությանը, առավելևս երբ առնվազն հրապարակային, չգիտեմ թե ինչ խնդիրներ է դրված ՊՈԱԿ-ի առջև։ Կան սոցիալական մեդիա տարածքում առհասարակ կան թեզեր, բայց դրանք ընդամենը թեզեր են, ոչինչով չապացուցված, եւ չեմ կարող ասել կարող ենք ասել նախկինում ինչպես եք աշխատել։ Նախկինում եղել են հստակ գործողություններ, այդ թվում ձեր հիշատակած թեմայի շրջանակներում, որոնց մանրամասները պարզապես չեն կարող բացահայտել, որովհետեւ այնիչով զբաղվել ենք նախկինում, տակավին այսօր շարունակում է ակտուալ մնալ, եւ ասեմ ավելին, որ մեր նախկին աշխատակիցներից, որոնց անունները հասկանալի չեմ կարող հրապարակել, որովհետեւ չունեմ առնվազն թույլ տվություն ես կողմից, որպես ֆիզիկական անձ Հայաստանի Հանրապետության քաղաքացի, իսկապես տոնական օրերին նաև զբաղված են եղել ձեր հիշատակած թեմայի շրջանակներում հնարավոր ռիսկերի չեզոքացմամբ։ Ի վերջո, կա մի մեխանիզմ, որը կարող է հասարակ օգտատիրոջը ապահովել ֆեյք էջերից, որպեսի սովորական օգտատերը, ով իրական էջով սոցիալական ցանցից է օգտվում, ինչպես ասենք, չընկնի այդ թակարդը ֆեյք էջերի։ Տեսեք, ինֆորմացիոն առայժմ մարդկությունը չունի ունիվերսալ լուծում, կան շատ կացինային լուծումներ, դա խոսքի ազատության սահմանափակումն է, որը չի ցանկանա, որ մեր երկիրը գնար այդ ուղությամբ։ Պարզապես, հա, համացանցի ինտերնետ տրաֆիկի ամենատարբեր սահմանափակումների կիրառումն է։ Սա իսկապես անցանկալի ճանապարհ է, եւ միայն Հայաստանով չէ, աշխարհի ամենաառաջատար երկրները, սկսած Միացյալ Նահանգներից եւ Ֆրանսիայից, փորձում են այս երևույթի դեմ պայքարի մեթոդներ գտնել, առանց մտնելու մարդու հիմնարար իրավունքների դաշտ, առանց խոսքի ազատությունը սահմանափակելու անձնական տվյալների մատչելիությունը, հա, եւ այլն եւ այլն։ Առայժմ մարդկությունը փորձում է լուծումներ գտնել, ես ինքս ինձ համար ավելի լավ լուծում առայժմ չունեմ, բացի այն, որ մեր պաշտոնական մարմինները, պետական մարմինները պետք է ունենան հեղինակություն եւ ճիշտ ժամանակին ճիշտ արձագանքի ձևով պարզապես հասարակությանը կողմնորոշեն այս ինֆորմացիոն հոսքերի շրջանակներում, բայց դրա համար անհրաժեշտ է ա, որպեսի մեր պետությունը ոչ միայն ճիշտ արձագանքի, այլ տեղին արձագանքի եւ ըստ անհրաժեշտության նաեւ լրի, որտեղ շատ հաճախ ֆեյք նյուզերը, այսպես կոչված կերս լուրերը, դրանք տարածվում են կասկադի էֆեկտով, ինչպես նշեցի առաջին этаպում, դրանք որևէ մեկին չեն հետաքրքրում, քանի դեռ չեն լեգիտիմացվել ֆորմալ աղբյուրների կողմից, եւ ցավոք սրտի անցած 1-1.5 տարու ընթացքում մեր պետությունը շատ հաճախ զբաղված է դրանց լեգիտիմացմամբ։ Ինչու է այդպես? Ենթադրում եմ, որ ա, փորձի պակաս կա ամենատարբեր գերատեսչություններում եւ ինստիտուտներում, եւ բ, կա այսպես գայթակղություն օգտագործել ամեն մի պատեհ առիթ պարզապես երևալու անձնական իմիջ կերտելու համար, չի հասկանալով, որ այդ գործողությամբ հաջորդ էտապներում հնարավոր է ռիսկի ենթարկել նույնիսկ անձնական շահերը եւ պետական շահերը։ Կա մի մեխանիզմ, որով կարելի է այնուամենայնիվ ստուգել edge fake-ը, թե ոչ տարածված ինֆորմացիան, ինչպես տեսեք, որակել, ինչպես հասկանալ։ Մենք անընդհատ փորձում ենք շեղվել օրակարգից, իսկ ի՞նչ տարբերություն edge-ը կեղծ է, թե ոչ։ Դիցուք որևէ մեկը կեղծանման տակ հանդես է գալիս, դրանից բովանդակությունը փոխվում է, թե ոչ։
Դրանից վերջին հրապարակած ինֆորմացիան դու կարող ես կասկածի տակ առնել։ Մենք խնդիր պետք է ունենանք բովանդակության հետ։ Մեր ազգային պետական շահերին, հասարակական անվտանգությանը կարող են սպառնալ բովանդակությունը, հա, կեղծ լուրերը։ Ինչ կապ ունի այդ տարածողը։ Այսպես հարցը ձևակերպեմ, որևէ գրական գեղարվեստական գործի արժեքը փոխվում է նրանից գրողը հանդես է գալիս իր անվամբ, թե կեղծ անվամբ։ Հասկանալի է։ Եթե փորձենք խոսել սոցիալական ցանցերից առհասարակ, ինչու դրանք դարձան մեր կյանքի անբաժանելի մասը եւ նույնիսկ ավելին, քան սովորական սոցիալական ցանցեր։ Տեսեք, շփումները կոմունիկացիան մարդու էությունն է։ Մարդը սոցիալական էակ է եւ կարիք ունի իր նմանների հետ շփվելու։ Մենք ունենք Ռոբինզոն Կրուզոյի, հա՞, կերպարը, որը մարդ չէր այնքան ժամանակ, մինչև չգտավ իր ուրբաթին, ում այդ կոմունիկացիայի մեջ կմտներ։ Facebook-ն ընդհանրապես հնարավորություն է տվել, որ տարածությունը եւ ժամանակը կրճատվեն եւ մարդիկ հենց հիմա, հենց այստեղ շփվեն ցանկացած թեմայով, մոլորակի ցանկացած ծայրում գտնվող մեկ այլ անձի հետ։ Դա ընդհանրապես ստեղծել է ճանաչելիության հնարավորություն, որ մարդիկ ամենատարբեր թեմաներով կարողանան հաղորդակցվել, ինչը նախկինում եւս անում էին, բայց անում էին, չգիտեմ, իրենց խոհանոցի, բակի, մակարդակով։ Որևէ բան տեղի չունեցել։ Facebook-ն ընդհանրապես, սոցիալական ցանցերն ընդհանրապես հնարավորություն են ապահովել, որպեսզի այդ տեղեկատվության արտադրությունը տարածումը դառնա զանգվածային։ Fake, այսպես ասած, fake օգտատերերի կամ fake news-երի հանրամատչելիությունը միայն Հայաստանում է, թե մեր երկրի սահմաններից դուրս այլ երկրներում եւս օրինակներ կան։ Fake news-երը նույնքան հին են, որքան մարդկությունը։ Այսինքն Ֆրանսիայի օկտատերերն էլ ունեն նույն խնդիրը, ամերիկացիներն էլ նախկինում էլ ունեին։ Կեղծ լուրերը դա օբյեկտիվորեն գոյություն չունեցող իրավիճակի նկարագրություն են հաղորդակցման ընթացքում։ Հասկանում եք, ես մի առիթով ասել եմ, մարդկության պատմության ամենամեծ fake լուրը դա Եվայի խնձոր ուտելն էր, ինչի մասին պատմվել է եւ թերևս ամենաշատն է պատմվել, հա, եւ մարդիկ հավատացել են դրան։ Այլ հարցը թե այդ fake լուրերն ինչ իրավիճակ են ստեղծում եւ որքան է այդ իրավիճակը սպառնալից կոնկրետ հասարակության կամ գլոբալ մարդկության համար։ Եվ այդ խնդիրը այսօր կա ամբողջ աշխարհում, կա ամենապարզ օրինակը Տակավին 3 չէ, առաջի օրը տարածվում էր համացանցում Ավստրալիայի իբրև թե դեզերական, հա, պատկերը NASA-ի արած, որտեղ Ավստրալիայի այդ մարտավարքի ամբողջ տարածքը կարմիր էր գրեթե ներկված ու տպավորությունները, որ Ավստրալիայում նույնիսկ այն հատվածները, որտեղ Անտարկտիկա ընդհանրապես համապատներում նույնիսկ, հա, եւ հասկանալի է, որ սա ընդհանրապես ինչ որ խում մարդկանց, ես ենթադրում եմ, ենթադրեմ կանաչների, հա, ձերքի գործն է, ովքեր փորձում են այսկերպ խնդրի վրա կամ կլիմայական հիմնախնդրի վրա ուշադրություն գրավել։ Հասկանալի է, որ սա Հայաստանում չէր արված, բայց հայերս եւս միացել էինք այս մանին, արշավին։ Այսպես ասենք, ժամանակակից լեզվով ասենք, սա fake news-ը չունի ոչ ազգային սահմաններ եւ ոչ էլ ժամանակային սահմաններ։ Ի վերջո, կրկին վերադառնանք Հայաստան։ Հայ մեր իշխանությունները եւ ազգային անվտանգության ծառայությունը ինչ անելիքներ ունեն, որպեսզի կարողանան ապահովեն հատկապես ադրբեջանցիների կողմից հայ օկտատերերին այս կամ այն նյութը տարածելու ներգրավելու գործընթացը։ Տեսեք, մեր պետությունը եւ անվտանգության մարմինները նյութի տարածման առումով մեկ խնդիր ունեն՝ ճիշտ ուղեզներ հղել հանրությանը եւ լինել այնքան վստահելի, որ հանրությունը հավատա։ Սա մեկ խնդիր։ Ինչ վերաբերվում է մնացած անելիքներին, պատժել կարելի է միայն կոնտենտը, կապչունի դա սոցիալական ցանցերում է, ավանդական մեդիայում է, թե որտեղ ատելության խոսքը, մարդու հիմնարար իրավունքների հետ կապված ամենատարբեր խախտումների դրսևորումները, որոնք ոչ միշտ կարող են լինել խոսքի միջոցով, վերբալ, հա։ Եթե մենք լինենք իրավական պետություն, լինի օրենքի գերակայություն, ես չեմ կարծում, որ կեղծ լուրերը եւ կեղծ օկտատերերը կարող են սպառնալիք դառնալ մեր երկրի համար։ Ի վերջո, եթե պետությունն ունի վստահություն, լեգիտիմ պաշտոնական ինֆորմացիան մշտապես գերակայ է լինելու։ Ի վերջո, կա նաեւ մեկ տեսակետ, երբ մարդը պաշտոնական ինֆորմացիային, որքան էլ այն վստահելի լինի, չի վստահում եւ փորձում է այլ հարթակներից այլ ինֆորմացիաներ ստանալ։ 2016 թվականի ապրիլյան պատերազմը դրա վառապացույցն է, երբ ադրբեջանցիները մի շարք հայ օկտատերերի էջերը կոտրելով լուրեր էին տարածում։
Մենք տեսանք, որ քանի որ ես անմիջական մասնակից եմ եղել նաև այդ process-ներին, ոչ միայն Հայաստանում էլ կային առանձին շրջանակներ, ովքեր փորձում էին կեղծ լուրեր տարածել, բայց իրավիճակն այնպիսին էր, հասարակության այնպիսի մոբիլիզացիա կար եւ պաշտոնական տեղեկատվության հանդեպ այնպիսի մեծ վստահություն կար, որ դրանք պարզապես չէին կարող աշխատել, եթե նույն ապրիլյան պատերազմին վերադառնանք, մենք պարզապես օրդորեցինք եւ լրատվամիջոցներին եւ օկտատերերին օգտվել բացառապես պաշտոնական աղբյուրներից կամ ուղղորդվել պաշտոնական աղբյուրներով եւ կհիշեք պաշտպանության նախարարի մամուլի քարտուղարի Facebook-ի էջը պարզապես դարձել էր ամենախոշոր լրատվամիջոցներից մեկը։ Հասկանալի է։ Իվերջո, եթե փորձենք ամփոփել մեր զրույցը, ինչ խորհուրդ կտաք հեռուստադիտողներին, որպեսզի վերջինները տեղեկատվական այս ամբողջ հոսքի մեջ կարողանան իրենք իրենց ապահովագրեն fake news-երից։ Գիտեք, խորհուրդներ շատ կարող եմ տալ։ Իրականում առաջին խորհուրդը ես, որ իվերջո մարդիկ ժամանակակից աշխարհում շատ մեծ ժամանակ են հատկացնում տեղեկատվության սպառմանը եւ այդ տեղեկությունների մեծ մասը բառից բուն իմաստով աղբեն, նույնիսկ իրականում գոյություն ունեցող։ Բոլոր դեպքերում խորհուրդ կտայի, որպեսզի մարդիկ ավելի ռացիոնալ տնօրինեն իրենց ժամանակը եւ փորձեն սպառել այն տեղեկությունը, որը իսկապես օգտակար է իրենց եւ օգնելու է իրենց բարեկեցությունը, հա, մեծացնելուն կամ անվտանգությունը։ Առաջին խորհուրդը դա է, որովհետև երբ որ մարդ գիտի իրեն ինչ է պետք, ժամանակի ընթացքում գտնում է այն լեգիտիմ աղբյուրները, որտեղից մշտապես օգտվում է եւ այն հարակից աղմուկը իրեն չի խանգարում։ Ցա մեկ, երկրորդը խորհուրդ կտայի, որպեսզի մարդիկ բոլոր դեպքերում մնային իրենց մասնագիտական կարողությունների, ընդունակությունների կոչման շրջանակներում եւ ամեն պատեհ-անպատեհ առիթով չփորձեին մասնակցել այդ զանգվածային տեղեկության գեներացման process-ին, որովհետև իրականում ռիսկերը ավելի շատ ծնվում են ոչ թե չարամտության հետևանքով, այլ չիմացության հետևանքով։ Այսօր թերևս ավելի շատ ոչ թե fake news-երի դեմ պայքարն է, այլ fake news-երի կոմենտներում պայքարն է, կարծեք թե նորաձև դարձել։ Ես չէ, ես կրկին իմ թեզը առաջ կմղեի, որ fake news-երը որպես այդպիսին մեծ սպառնալիք չեն պարունակում, սպառնալիք պարունակում են այդ արձագանքը fake news-երի, արձագանքը պաշտոնական մարմինների, պետությունների կողմից։ Որտեվ ելի եմ կրկնում, մարդկության պատմության ընթացքում հաճախ են եղել դեպքեր, երբ պատմության ընթացքը պարզապես փոխվել է fake news-ի հետևանքով, հա, շատ կարևոր է պետությունը ինչպես է դրան վերաբերվում, ինչպես է արձագանքում։ Ամենահնչեղ երևի վերջին 20 տարվա ընթացքում ամենահնչեղ իրադարձությունը դա անվտանգության խորհրդի նիստն էր ՄԱԿ-ի, որտեղ Միացյալ Նահանգների պետքարտուղարն ինչ որ փոշի էր ցուցադրում, որը ներկայացնել որպես իրաքում զանգվածային ոչնչացման զենքի առկայության ապացույց, ինչը հետագայում հերկվեց, հա, մենք այստեղ գործ ունենք fake news-ի հետ, թե չունենք։ Աշխարհի խոշորագույն պետության ներկայացուցիչը, հա, հանդես է գալիս փաստորեն կեղծ տվյալների տարածմամբ։ Ինչի ժամանակով փոստվեց, բայց ինքը տեսքով չի ներկայանում, ներկայանում է իր տեսքով։ Կոնկրետ այդ լուրը պատմության ընթացք փոխեց, մենք տեսանք։ Այսքան տվյալ դեպքում կարևոր չի տարածող նով է, շատ կարևոր է, թե պետությունը որպես լեգիտիմ կառույց ինչպես է արձագանքում այդ տեղեկություններին եւ ինչ ուղերձներ է հղում հասարակությանը։ Բնականաբար շատ կարևոր է պետությունը անհրաժեշտ չափով վստահություն ունենա հասարակությանը։ Այսօր մեր պետությունը այդ վստահությունն ունի թե ոչ։ Ես այսպես կասեմ, այսօր մեր վարչապետն ունի շատ բարձր վստահություն եւ շատ հաճախ դա էլ խանգարում է։ Ինչու՞։ Որովհետև ես չգիտեմ, պատճառների մասին կարող եմ ենթադրել, բայց ես կարծում եմ, որ վարչապետը գեր ակտիվ է եւ ժամանակ առ ժամանակ որոշակի բացթողումներ է ունենում իր տեղեկատվական, հա, որոնք են այդ բացթողումները, եթե կարող ենք առանձնացնել։ Հենց ձեր հիշատակած թեմայի շրջանակներում ես էլի կրկնեմ Դիանա Հարությունյանի գրառման եւ հետագա տարածման մասին, հա, որը անվանեցինք կասկադ, շատ մարդիկ չգինեին, քանի դեռ վարչապետը չէր գրել։ Կամ նույն առիթով վարչապետի, հա, լեռնագնացության ընթացքում կատարված ուղիղ եթերի ընթացքում համատեղ ողջունները Միացյալ Նահանգների եւ Իրանի առաջնորդներին եւ մեկ նախադասության մեջ երկու երկրներին բարեկամ անվանելը, շատ հաճախ պետությունների պարագայում, ղեկավարների պարագայում ճիշտը լռելն է, ոչ թե խոսելն է։ Եվ լավ կլինի, որ տեղեկատվական քաղաքականությունը մշակելիս սա եւս հաշվի առնենք։ Հասկանալի է։ Իսկ ինչ անել, որպեսզի նման իրավիճակներից խուսափեն։
Կա այդպիսի ինստիտուտ, որը ինչպես նշեցիք, գուցե եւ փորձի պակաստ է կամ փորձ է ցույց տալ, փորձով է օգնում կամ ներկայացնում է։ Ինստիտուտները բոլորն են, մեր պետությունը ունի բոլոր անհրաժեշտ ինստիտուտները, պարզապես կարիքա ճիշտ խնդիրներ դնելու, հետևելու, որպեսզի այդ խնդիրները լուծվեն։ Նույն այս իրավիճակի հետ կապված մեծ անելիք ուներ արտգործնախարարությունը, որը վստահ եմ արվել է եւ կարիք չկար ամենևին հրապարակայնություն հաղորդելու այս ամեն ինչին։ Այսինքն խնդիրը եթե նույնիսկ կար իրանական կողմի հետ, դա հնարավոր է լուծել մեկ հեռախոսազանգով եւ այդ հեռախոսազանգը սկզբունքորեն եղավ։ Եվ կարիք չկար տարածվելու նամանավանդ, երբ կա հնարավորություն պարզապես խուսափել պատասխանատվությունից, որովհետեւ 50-50 հնարավորություն կար, որ սա ադրբեջանական սադրանք է։ Ամենևին կարիք չկար պատասխանատվություն ստանալ սրա համար։ Պարզապես պետք էր իրանցի գործընկերներին բացի ցավակցելը, նաև որոշակի պարզաբանում տալ իրավիճակի վերաբերյալ, ինչը նախկինում բազմից սարվել է, առանց մեծ հնչեղություն տալու։ Շնորհակալություն եւս մեկ անգամ մեր հերավերը չմերժելու եւ տաղավարում մեր հարցերին պատասխանելու համար։ Շնորհակալ եմ ձեզ։ Հիշեցնեմ, տաղավարում զրուցում էի քաղաքագետ Արմեն Մինասյանի հետ, մնացեք մեզ հետ։